Ritem į orką tas nestuvor. Ir kare čampanų karo tano tebi. Ir azakneri ir kirmišt kančio ušojo. Mes amenkis. Ujete ankam, kies porcen kotre. Bet che pai carel mi sta mur anco trun line era sankner erkir voras ne saites ne vaiele Arī gan anksti tāpēc. Arī kosi. Miropē, Armino, es plānēm uz vēkies hostovanam. Eli, viņš var bankā, var ies pītī manam? Čē, uhāki es tāvinēri intācikum, ilāji hājācki čem kārvanam oranam. Ja fūr ies hāsāt zirtu, nu čā asreci antiki dzērka burnēm. Երեխենք ան սարսափած էր, որ մի կերպ հասցրել եմ իրան դուրս հանեմ սենյակից։ Իմիջայլոց քեզ ոչ ոք չէր խնդրել, որ իմ հետևից վազես։ Ասում դու սակայն որ նորմալ մարդավարի խոսա, չէ՞։ Խոսա, լսում եմ։ Լսում ես։ Լսում եմ։ Լսում ես։ Արդեն չէ։ 1 2 3 Ես ի՞նչ ավիճակը։ Ինչ, չիս ասում։ Ընտիրամ, մանավոն խալաթը։ Dorian, the deadly category 5 hurricane, devastating Bahamas. Երեք հատուկանչական ծառայության մամուլի քարտուղարը հայտարարություն է տարածել, որ հայտնի օլիգարխ Անդրանիկ Մանուկյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-րդ հոդվածի։ Ռոլանդ Կրիս Անդիկի գլխին է սարկեց։ Ես քեզ բան ունեմ ցույց տալու։ Հետո դու արդեն կորոշես ինչ անես։ Հաձյած անդով, ինչ կա։ Հեղավ արշ կա, կդիմավոր եմ բավոնց։ Ում ես սիվանովելու։ Ռոլանդ, սպասի, ուր ես հիմա։ Ում պիտի հիմա, որ ես Ռոլանդ։
Գնաստեղից քուրս ինձ հանգիս թող։ Ինչ է քուրս մեր հետ միշտ սենց բաներ լինում։ Կասես ինձ։ Ինչ կարողացա կրակել վերջին վարկյանին։ Մենակ են միտքը, որ դու ինքդ քեզ կարեր սպաներ, ինչ չթողաց։ Ցավը տանը մտենց մի խոսա։ Այդ աստծուց էր, որ դու չկերակեցիր ու ձերքերը չկեղտոտեցիր ու մարդասպան չդառար։ Քուրս, հասկացի։ Ես չեմ կարա հանգիստ ապրեմ, իմանալով, որ ինքը նույն օդն է շնչում, ինչ որ ես ու դու։ Իմ վրեժը իմ ավելի դաժանալին էր։ Պաստորեն քեզ Անդոն է օգնել, որ դու Հայաստանից գաս։ Հոլանդ, ես քեզ թույլ չեմ տա, որ դու հետ գնաս Հայաստան, լսում ես։ Ես էլ հանգստություն չունեմ քուրս։ Մի ասա, խնդրում եմ, տենց մի ասա, դու պիտի անպայման խոսաս Վիկտորի հետ։ Կարող է իրոք պապան շատ վատ բան է արել իրան։ Հետո ինչ, հետ իրան չի արդարացնում։ Իսկ Վիկտորը, պակաս մարդասպանն է Վիկտորը չի, որ ընկերոջ երեխեքին թողել է բախտիքը մահաճուկին ու գնացել է։ Ռոլանդ, խնդրում եմ քեզ, Վիկտորին մի մեղադրի, դու այդ ժամանակ շատ փոքր էիր ու մամայի սպանությունից հետո քրեական գործ է հարուցվել ու հենց Վիկտորին էին մեղադրում։ Ես շատ լավ ծանոթ եմ այդ գործին, նենց որ կարաս չասես։ Ես երբեք չէի մտածի, որ այդ Վիկտորը նույն այս Վիկտորն է։ Եթե այս ձայնագրությունը ճիշտ է, Վիկտորը այն ժամանակ ինչի Անդոյին փուրը չտվեց։ Ռոլանդ, խնդրում եմ քեզ, խոսիր Վիկտորի հետ, ինքը քեզ ամեն ինչ կբացատրի ու մի մոռացի իմ ու Միլայի մասին, լավ։ Ես գնում եմ։ Եթե դու Վիկտորի մոտ ես գնում, ես էլ եմ գալիս։ Իմ ու Վիկտորի հանդիպումը պետք է առանց վկաների լինի։ Ես քեզ մի բան եմ ուզում ասեմ։ Լիլիան Վիկտորին չի ասել, որ դու ես իրան առևանգել։ Ինչ ես այդպես բան արել։ Ախր Լիլիան մեղք չունի։ Լիլիան։ Հա, Լիլիան փախել է։ Ինքը չէր կարա փախներ։ Ամեն դեպքում Լիլիան Վիկտորին այդպես ասել։ Հետևությունները դու արա։ Դու Արտուրին ուղարկել էիր, որ Լիլիային ուտելիք տանի, չէ՞։ Ինքն է գնացել, բայց Լիլիան այնտեղ չի եղել։ Արդեն գնացած է եղել։ Ով ակնել դրանում, էլով գիտեր իրա մասին։ Ասում ես, Վիկտորը չգիտի, որ Լիլիան ես եմ փախցրել։ Դե չգիտի, հա, բայց դեռ չգիտի։ Դու էլ ես մտածում, որ Անդոնը բաց թողել Լիլիային։ Քուրս, մենակ ճիշտն ասա։ Դու ես այն օրը ոստիկանությունս անգել։ Ռոլանդ։ Քուրս, ես քեզանից չեմ դառնա, կհասկանամ քեզ։ Մենակ ինչ ճշմարտություն ասա, դու ես զանգել։ Ես ո՞նց կարա այդպես բան անեմ, ի՞նչ ես խոսում։ Ինչ անելու ես տղան։ Իմանականիկը սատկելը վազելով կգա։ Դու երբ Ռոբին ավջես չանաչում։ Ավելի վատ իրա համար։ Հաջորդ իրա ճտերի հերթն ամենում։ Ես քեզ մի բան եմ ուզում ասեմ։ Լիլիան Վիկտորին չի ասել, որ դու ես իրան առևանգել։ Ամիկ, ինչի՞ սպանել է տարի Ամիկը գնալ։ Չէ, ամիկը։ Ես կու գործը չի, Վիկտոր։ Thank you.
տարի ու ինձ նայի։ Եթե դու մամային չլսես, ուրեմն դու մամային չես սիրում։ Ռոլանդ, հեռու մի գնային Լիլիա այդտեղը մենակ դու գիտեիր Անդո։ Ինձ քո ձեռքի խաղալիքներ սարքել, հա։ Լիլիան կոզր էր ձեռըդ։ Որ չհաջողացնեի Վիկտորին թաղել, ուրեմն Վիկտորը պիտի ինձ գլխից թողեր։ Վիկտոր, Ռոլանդը գալիս է քեզ մոտ, խնդրում եմ զգուշ կլինես։ Այո, ձեր քեյսը շահել եք։ Դե է, որովհետև Նալջանը քաղաքի լավագույն լոյերներից է, շնորհավորում եմ ձեզ։ Բարև։ Երկու հարց ունեմ քեզ տալու։ Առաջինը, ո՞նց ես ինձ բերդից ազատել։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Ու երկրորդը։ Գիտեմ ինչ ես ասել։ Ինչ ես ֆլեշկեն չեմ ներկայացրել քննության ժամանակ։ Ու ինչի չհանձնեցիր։ Որովհետև հաջորդ զոհը կամ աղբերը սրելնելու կամ քուրս։ Աղբերը դու ասպանել։ Արդեն երրորդ հարցը տվեցիր։ Նա չէ, որ այդ ձայնագրությունը լսելուց հետո հրեշտակ ես դառը։ Լիքը հարցեր կա, որ պետք է պատասխանես։ Ուրեմն արի հենց հիմա խոսանք։ Հարցերիդ բոլոր պատասխանները կտամ։ Դու հորս դավաճանել ես։ Ու պակաս մարդասպաննել դու չես։ Գիտես իմ քո տարբերությունը որն է։ Որ դու ուզում ես վրեժդ լուծես սարուն թափելով։ Իսկ ես առանց արյան եմ վրեժ լուծում։ Իսկ դրա համար համբերություն է պետք։ Ծով համբերություն։ Ես 10 տարի համբերել եմ։ Որ պետք եղավ 10 տարի էլ պետք է համբերես։ Հակառակ դեպքում դու անդիքից ոչ մի բանով չես տարբերվի։ Ու ընդհանրապես արյունը արյունով չի լվացվում։ Այդ ամենահիմար արտահայտությունն է, որ մարդն անում է։ Քան գտասերտ ես, հա։ Չէ, ես արդեն վաղուց իմ խիղճը կորցրել եմ։ Քո համար հեշտ է խոսալը։ Քո մորը չեն սպանել։ Դու ինչ գիտես իմ մասին։ Դու ինչ գիտես ես ինչի մեջով եմ անցել։ Կաթի հոտը վրիցդ հլը չի անցել, եկել էստեղ վրիժառու ես խաղում գլխիս։ Հետո մտածել ես ինչ ես անել, մտածել ես ոնց ես ապրելու, մտածել ես քրերի տաշկին ոնց ես նայելու, ու ընդհանրապես մտածել ես երեխեքիդ վրա ինչ մեղք ես թողում, 10 տարիների ընթացքում հարց տվել ես քեզ, ինչ ես ինձ եղել։ Իսկ դու իմացել ես, ոնց եմ մի օրում 10 տարով մեծացել։ Ոնց եմ անզորությունից ինձ պատերով տվել, ոնց եմ ձեռներս դողալով զենք պահել, սովորել։ Իմացել ես, ոնց եմ ամեն անգամ գերեզման գնալուց թուլացել ու օրերով տանջվել։ Կո
Գոնե պատկերացնում ես ինչ դժվարա որդ մեծանալը։ Չէ, դու ինչ չես հասկանա։ Գնա Ռոլանդ։ Գնա ու արանենց ոնց ճիշտ ես գտնում։ Գնա։ Պատկերացնում, թե ինչքան ցանոթ բան էր ինձ ասում։ $5,000 քեսերի հաջողված լուծում, ավելի քան $100 միլիոն փոխհատուցում տուժածներին, 818-777-7777 կամ Lucky 7. Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ Կյանքում չեմ մտածի, որ քեզ խմիչք կհյուրասիրեմ, բայց տեսնում եմ, որ վիճակդ անհույս վատ է։ Իսկ դու կյանքում կպատկերացնեի, որ երկու անծանոթ մարդ իրար սենց հարազատ կդառնան։ Անգամ կկարոտեն։ Հա, ասեմ ոնց է լինում։ Ու ոնց է լինում։ Չգիտեմ։ Ոչինչ շասող պատասխան։ Փաստորեն, մենք արդեն հարազատացանք։ Բայց ես քեզ չեմ կարոտում։ Ոչինչ։ Կարոտես։ Հա, արդեն զգում եմ։ Դու գիտես, որ այս աշխարհը զգացողությունների վրա կառուցված է։ Դու ինձ ես զգում, ես քեզ։ Չէ, ինձ դու սպիլի սապա դու չի գա։ Դե, երևի նախորդ կյանքում էլ մարդու կնիկ ենք եղել։ Դե, չգիտեմ, երևի, բայց որ ինչ-որ կապ ենք իրար հետ ունեցել, այդ մեկը հաստատ։ Ռոլանդ, մի բան եմ ուզում հարցնեմ, բայց չի ճղայնանաս։ Լավացրու։ Այդքան հեշտ է մարդ սպանելը, որ ուզում էիր սպանել։ Փաստորեն չջղայնացար, բայց նեղացար։ Չէ, այդքան հեշտ չի։ Ես ինձ 10 տարի համոզել եմ, որ կարամ սպանեմ։ Բայց ինձ որ պահ եկավ… 10 տարի։ Ինչ հարել այդ մարդը քեզ։ Մորս է սպանել։ Կներես Ռոլանդ, չէի ուզում նեղացնել։ Կներես։ Միլ, հիշում ես չէ, որ նախաճաշը պիտի անպայման ուտես։ Անցած անգամվա նման հանկարծ չթողես, որ պայուսակիդ մեջ բորբոսնի ուտելիքը։ Չեմ հասցնում, ար մինչ ես հասկանում, ես բրեքի ժամանակ մենակ իմ դասերի մասին եմ մտածում։ Տեսնում եմ ոնց ես մտածում։ Երևի դասամիջոցներին այնքան ես չաչանակություն անում ընկերուհիներիդ հետ, դրա համար էլ մոռանում ես։ Էնպես որ մեկ-մեկ հիշի, որ պիտի հաց ուտես։
Բայց պիտի ասես, իմ ընկերուհիները ամենալավն են։ Ես բան չասեցի։ Որտեղ ես հիմա գնում PlayStation? Չեմիլ, ես արձակուրդ եմ վերցրել, գիտես։ Արձակուրդ եմ վերցրել, որովհետև Լարան իր բիզնեսները ինձ ատվել, ես պիտի տիրություն անեմ մինչև հետ գա։ Ու ի քուրիկը բիզնեսվոմեն է։ Դե ժամանակավոր, բայց համել մի լավ կողմ ունի դա, որովհետև ես մնալու եմ տանը ու քո դասերին եմ հետևելու։ Դե դպրոցում դասերդ որ վերջացնես, շուտ դուրս կգաս, որովհետև միասին տեղ ենք գնալու։ Որտեղ? Չմասի։ Էլ իմ սուրպրայզները շարունակում են։ Դուրս կգաս, հետո միասին կգնանք։ Գնացինք։ Ահ, ոնց եմ սիրում ես առավոտվա կոֆե։ Ես էլ։ Մանավանդ, որ իմ համար է նեփում, ոչ թե ես եմ նեփում։ Դե ուրեմն վաղը իմ հերթն է։ Ստոպ, վաղը չկա։ Վաղը պետք է գնամ պապայիս մոտ մոռաց, հա՞ր։ Պապան առանձին ապրում։ Հա։ Հետա լավ է, նման հույս կա, որ էլի քեզ հյուր կգամ։ Բա հիմա ուր ես գնում։ Ի տարբերություն քեզ, Սոֆի ջան, ես իմ պապայի փողերով չեմ ապրում, աշխատում եմ։ Հիմա հաստատ աշխատանքի ես գնում։ Սոֆի, լավ էլ ինչքան հարցեր ես տալու։ Անհանգստանում եմ ուղղակի։ Իսկ ես իզուր պատմեցին պատմությունը։ Ռոլանդ, գիտեմ անիմաստ է քեզ կողերից հետ պահելը, բայց եթե ինչ-որ մի բանով կարամ օգնեմ։ Միակ բանը, որ դու կարաս անես, հավատաց։ Լավ, ես մերկու ժամը գործում եմ, ինձ որ վերջացնեմ կգամ, իրար հետ ման կգանք, հետո նոր կեթաս հերանցը տոն, բիլի գնացի։ Այ, Սոֆի, Սոֆի, ոնց որ սիրահարվել ես։ Մետ խորը շնչի, արտը շնչի ու վերադարձի իրականությունը։ Երեք չէ իրեկել Միլայի ծնունդին։ Չստացվեց։ Լավ անցավ։ Հա, շատ լավ անցավ, նույնիսկ Ռոլանդն էր եկել։ Լիզ, ամեն ինչ նորմալ է քո մոտ։ Հա, ամեն ինչ նորմալ է, լի։ Հալ ինձ նայի։ Նորմալ է անցանք։ Դեսի, դու չգիտես, որ չես կարա ինձ խաբես։ Պատմի, ինչ ա եղել։ Ինչ պատմեմ, Հայկելի ուզմա միանանք։ Եանի ինչի բաժանվեցիք, որ մի հատ էլ ուզում եք միանաք, տնաշեններ, ձեզանց մարդ գլուխ չի հանում։ Հլա Արմանից ես, Արմանից ինչ կա, ինձ ու Հայկին ես դրել քննարկում, դուք թարմ եք ավելի։ Նախ Արման չի ստա խոսա, այդ մեկ։ Դե լավ։ Երկրորդն է ոչ մի բան էլ չկա, լսի դու պատկերացնում ես, մատանին վերցրել ա, եկել ա մեր տուն ու ինչ որ ընդեղ ընկերուհի ա, անցյալից, ներկայից, ապագայից ինձ չհասկացա, բայց տենց ինչ-որ կարևորություն չեմ էլ տալիս։ Դուրս եմ արել ինտանից, թող գնա իրան տենց հարմար ու համապատասխան մեկին գտնի, դրան տեսեք։ Ինձ լսի մի հատ էլ շանս տուր իրան լիլ։ Լիզոկ ջան, ինձանից քեզ մի հատ անվճար խորհուրդ։ Մարդուն երբ որ մի անգամ շանս ես տալի ու ինքը դա ճիշտ չի օգտագործում, երկրորդ անգամ հաստատ ճիշտ չի օգտագործելու։ Համար ես հո պարապ չեմ ամեն անգամ իրան շանս տամ։
Լսի լավ Արման, այս բանը այդքան կարևոր չի։ Դու ինձ ասա, տեսնեմ սալոնում գործերը ամեն ինչ լավ է։ Հա, լավ, լիլես նոր սալոնում էի։ Մազերս էլ հարդարեցին եկա։ Լսի, ես էլ պիտի գամ, այնտեղ կտրտեմ մի քիչ թարմանամ նորություն։ Մի տեսակ նորություն եմ ուզում։ Զանգը ժամ վերցրու գնա անպայման։ Լիլ նվերներ ունեմ առնելու։ Մի քանի բաներ արի ընտրանք, նոր բաներ չեք ստացել։ Դու ճիշտ ժամանակին ճիշտ տեղում ես, լիզոկս, սիրունս, գնանք։ Ոնց կար, տենց է մնացել է, բան չի փոխվել։ Որ եկար դուրը բաց էր։ Եկը բանելի մտցրեցի դուրը բացավ։ Ոչ մեկին չէր ասել, որ իրեն ինձ տեղ է սպան։ Կարևոր չի։ Ախպեր ես քո գործն է, կարաս չասես։ Ուղղակի եթե գանք ես դե դնան, եթե լս սաղ կյանքը բանտում փտես, ու մենք ես ոչ մի բանով չենք արանքնենք։ Մենք մի բան այնց հետաքրքիր։ Դենչի Լիլյան չի ասել, սրա մասին Վիկտոր։ Ախպեր պար չի, չի ուզեց իր ախպերը մեղ մեկավի վզին։ Բանի համար եմ ապսոսում, որ առետ չեմ ունենալու մեղքը ես կարել։ Չնանց ինքներ իրա հաշիվները ուներ Վիկտորի հետ։ Կենեք եվ կենաց ինք տեկ շիստ է բելակ։ Չգիտեմ ինչ ես մտացել, բայց իմացի մինչ է վերջ կողոտեմ աղբերս։ Գիտեմ արդյան, որ մինչև վերջ եմ հետես, բայց դու ընտանիք ունես։ Ախպերս հասկացի, ես իմ կյանքն եմ, ու մենակ սրանում ես ընդունակ։ Կամ ես իմ առասների համար եթե լոմ բերդում կդեմ, ոնց որ դու ես ասում։ Կամ էլ լինելու անես, ոնց որ իմ սրտովը։ Բալավ, ինչև երբ, հետո ինչ ես անելու։ Այ, հետով եմ ասին, ընդհանրապես չեմ ուզում հիմա մտածեմ։ Ախր ես քեզ լավ եմ ճանաչում, Ռոլ, դու մարդ չես կարասպանես ապեր։ Արտարի թեման փոխենք էլի։ Դու ասա, Էվայի ախպուրը ճիշտ կա։ Ասեմ իմանաս, վատ տղա չի։ Բան չասի, բայց ինքը չի ուզում շփվի։ Այդ մեկը թողնում վրա։ Դու ասա, գործերը դ ոնց է, փողկա ձեռդ։ Լավը, լավը, մի մտածի։ Այն աղջիկան է ճիշտ կա։ Ինչ աղջիկ։ Որ աղջկան էս, քանա աղջիկ կա։ Աղջիկ էլ իր համար։ Աշկի սիրավում ես, հա։ Դրանքով այս հիշելը։ Հալո։ Բարև, բարև։ 15 րոպես չեմ կարա, բայց օրվա մեջ անպայման կանցնեմ։ Օքեյ, լավ, պայմանավորվեցինք։ Ապե, աշկից գործերս էլ իմամ։ Լուրջ ես ասում, բդզվել ենք։ Բայց հետ տամփում են աեռոպորտ պետք կամ։ Արի գնանք ճանապարհին որոշ։ Աշխարհանգի առաջքելը։ Հիմացա, անդիկը գալիս է Ամերիկա։ Ոնց, անդիկն է գալիս, երբ։ Այսօր իր գունը տեղ կհասնի, ավելի ճիշտ փախել է Հայաստանից, չեմ էլ պատկերացնում ոնց է արանքը ճղել, վրեն քրեական գործ են հարուցել։ Միզ, ես ամեն ինչը դու գիտես, ինձ չի տրվել, ճանապարհի իմացած դու շատ լավ գիտես։ Դրա համար է դժվար է լի քեզ Լսի կողակից, ոչ թե թալանչին ու ստապով։ Աստորեն Անդոն քեզանից ահագին վախենում է։ Վախենում այնքան ժամանակ, ինչքան այդ փլեշկեն իմ մոտ է։ Այնց փլեշկեն վերցրեց, էլ չի վախենա։ Իրան հիմա այդ ինֆորմացիան շատ պետք է։ Քուրդ մեղավոր չի ապեր։ Ինքը քո կյանքի մասին է մտածում։ Վախենում է։ Համեց ինչով է մտածում։ Գնալու է առանց Անդիկին հարց պատասխանելու տրակցնեի։ Ապեր չգիտեմ, բայց շատ վտանգավոր խաղ է սկսել։ Այդ արդեն իմ գործն է։